Դոկտոր, ձեր թույլտվությամբ նաև անդրադառնանք ձեր մարդ տեսակին, բլից հարցերի միջոցով փորձենք ձեր պացիենտների, մեր հետևորդների համար բացահայտենք նաև Արման Կարապետյան մարդ տեսակին բացի բժշկից։ Քանդրա։ Հայրենիքը ձեզ համար։ Ընտանիք։ Ընտանիքը ձեզ համար։ Սարփություն։ Ով կարող է լինել ձեր ընկերը։ Ընտանիքի սիրական ջուր անդամ։ Երջանկության ձեր բանաձևը։ Չգիտեմ, բարո, չեմ կարող ասել։ Հաճախ եք արտասկում։ Վերջերս հա, այդ կարող արդեն տարիքից լինի։ Նախկինում կարում էի զսպեի իմ էմոցիաները, հիմա մի քիչ արդեն ավելի էմոցիոնալ եմ դառել, հա, հենց ուրախության հետ, նույն ուրախության հետ կախված։ Ինչից եք ամենաշատը վախենում։ Չեմ վախեն։ Աստծո հետ խոսում եք։ Միշտ, ամեն րոպե, ամեն վարկյան։ Ինչպիսի Հայաստանի մասին եք երազում։ Պայծառ, լավ։ Չեմ կարող բարերով ասել, դե իմ կարծիքով յուրաքանչյուր հայ ուզենա ունենալ քայլել հպարտ և ունենալ հզոր հայրենիք։ Ինչը երբեք չեք ների։ Դավաճանությունը և սուտը։ Եվ վերջում բժիշկ դառնում են, թե ծնվում։ Իմ կարծիքով ծնվում են ու դառնում են։ Իմ կարծիքով, որ շատ դժվար է բացատրել, հա, իմ կարծիքով ամեն մարդ իծենը արդեն ունի են նշանակետը, որ ուրա գնալու։ Ում եք վերջին անգամ ասել, ես քեզ սիրում եմ։ Վերջին անգամ։ Կնոջս, երեխաներիս, ծնողներիս։ Իսկ ումից եք ներողություն խնդրել։ Ծնողներից։ Եթե ձեզ ասեին, որ մնացել է ձեր կյանքին, երկրային կյանքին, ընդամենը 10 րոպե ժամանակ, ովքեր են այն 3 անձիկ կամ 3 գործողությունները, որոնք կանեիք։ 10 րոպե, չու կարաս, դժվարան հպատեսար եմ այդ հարցին, 10 րոպե մի չպտի հասցնես ամեզ։ Դե ընտանիքիս հետ կշփվեի, ընտանիքիս անդամների հետ հետ կար մի բան։ Մեղքի զգացում ունեք ինչ-որ մեկի հանդեպ։ Բացարձակ։ Ձեր կյանքի ամենամեծ ձեռքբերումը։ Իմ ընտանիքի, իմ աշխատանքը։ Կա այնպիսի նպատակ, երազանք, որը դեռ չի իրականացել, բայց շատ վաղուց այդ երազանքի մասին մտածում եք, նպատակի։ Գիտեք, իմ կարծիքով յուրաքանչյուր մարդ ունի այդ նպատակ, իր աշխատանքի ընթացքում այդ նպատակին հասնելը։ Դե հիմա ամեն տարի տենց նոր պլանկա ենք մեր սահմանում, ուր ենք գնում, ինչ ենք հասնելու։ Ընթացս, այո։ Իհարկե, այո։ Առանց դրա անիմաստ է աշխատանք։ Եվ վերջում ինչ կմաղթեք ձեր պացիենտներին, մեր հետևորդներին, այն կանանց, ովքեր ապագայում պատրաստում են մայրանալ։ Ինչպես անեն, որպեսզի առողջ։ Շատ ուզում եմ, որ այդպես կուլտուրա ձևավորվի, հա, որ մարդիկ ավելի հետևողական լինեն իրենց նկատմամբ։ Եվ եթե խոսքը գնում է հղիանալու, մայրանալու համար, հատկապես հա կուզենան, որ նախապես զույգերը ստուգվեն, որպեսզի ունենան առողջ ծնունդ, սերունդ։ Որպեսզի ունենան առողջ սերունդ, այո։ Շնորհակալ եմ մասնագիտական, բաց եւ անկեղծ զրույցին։ Ես եմ շնորհակալ։Երազում եք մայր դառնալ, ունեք անպտխության խնդիր, բացառիկ հնարավորություն Աստղիկ բժշկական կենտրոնում։ Անպտխության բուժում անվճար, շտապեք, տեղերը սահմանափակ են։